Արյան ուռուցքային հիվանդությունները վերջին 30 տարում աշխարհում աճել են 4 անգամ։ Հայաստանում ևս հիվանդների թիվն ավելանում է։ Ամեն տարի մեր երկրում գրանցվում է արյան ուռուցքային 500 հիվանդություն, որից 60-ի դեպքում անհրաժեշտ է կատարել ոսկրածուծի փոխպատվաստում։ Դրանք այն դեպքերն են, երբ քիմիոթերապիայի արդյունքում օրգանիզմում դեռևս պահպանվում են չար բջիջները կամ հիվանդությունը որոշակի շրջանից հետո հետ է գալիս, այսինքն ռեմիսիայից հետո նորից օրգանիզմում ի հայտ են գալիս չար բջիջներ լաբորատոր հետազոտության արդյունքում, եւ հարցը բարձրացում է արդեն ոսկրածուծի եւ ցողունային բջիջների փոխպատվաստման մասով։ Ոսկրածուծի փոխպատվաստում իրականացնելու նպատակով վերջին տարվա ընթացքում Հայաստանից արտասահմանյան արյունաբանական կենտրոններ են տեղափոխվել 14 հիվանդներ ինտենսիվ քիմիոթերապիա ստանալու համար 100-ը։ Այս տարի առաջին անգամ ոսկրածուծի փոխպատվաստում կիրականացվի նաեւ Հայաստանում Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնում։ Ոսկրածուծի փոխպատվաստման ուրեմն ծառայությունը եւ ցողունային բջիջների լաբորատորիան, լաբորատորիայի աշխատանքները իրականացրել են հեղինակավոր իտալական երկու ընկերություններ, որոնք են Ակոտեկ և Ռենկո ընկերությունները։ Մասնագետները խոստանում են, որ արյունաբանական կենտրոնում բացվող ոսկրածուծի փոխպատվաստման կենտրոնն ու ցողունային բջիջների լաբորատորիան տարածաշրջանում եզակի են դինելու։ Ծրագիրն իրականացվել է Կառավարության, Համաշխարհային բանկի և Նվիրիր կյանք բարեգործական հիմնադրամի աջակցությամբ։ Ստեղծվել է նոր երկու ծառայություն, դա ցողունային բջիջների հավաքագրման լաբորատորիան է, որտեղ մարդը կարող է այստեղ իր ցողունային բջիջները հանձնել, այն կմշակվեն և կպահպանվեն, և երկրորդ բաժանմունքը դա նորագույն տեխնոլոգիաներով հագեցված ոսկրածուծի փոխպատվաստման բաժանմունքն է։ Ոսկրածուծի փոխպատվաստման բաժանմունքում գործող 7 հիվանդասենյակները նախատեսված են 4 մեծահասակների և 3 երեխաների համար։ Հայ տրանսպլանտ բժիշկների 15 հոգանոց թիմը վերապատրաստվել է եվրոպական առաջատար արյունաբանական կենտրոններում։ Հայ մասնագետները ոսկրածուծի փոխպատվաստմանը նախապատրաստվել են 4 տարի։ Կենտրոնը պաշտոնապես շահագործման կհանձնվի օրեր անց։ Հայաստանում ոսկրածուծի առաջին փոխպատվաստմանը կարելի է սպասել 60-ից 6 ամիս անց։ Մարիանա Դանիելյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։